Բարի առավոտ, սիրելիներս։ Գնում եմ Բարսելոն, մեզ մոտ առավոտ է, մի քանի գործեր ունեմ Բարսելոնում առավոտ, ու տեսեք մեզ մոտ ինչ մառախուղ է։ Դիմացը սիրուն ծաղկած ծառեր կա, ոչ չի երևում։ Առավոտ շուտ ավելի շատ էր, հիմա ամբողջ գիշեր մառախուղ ա եղել։ Այսպիսի եղանակ ա մեզ մոտ։ Չնայած ցերեկը խոստանում են, որ բացվելու է։ Մի խոսքով գնամ ես իմ գործերին, որից հետո ձեզ նորից կհանդիպեմ ձեր հետ։ Ձեզ բարի օրվա լավ շարունակություն եմ ցանկանում, սիրելիներս։ Բարի, թող բոլորիս օրը, առավոտը բացվի բարի և խաղաղ։ You sit across the room, yet oceans lie between. Your eyes avoid the places where my voice has been. Every sigh a memory, fading with the tide. Unspoken confession. Ողջույն, սիրելիներս, ինչպե՞ս եք, հուսով եմ լավ եք։ Վերջին նկարելուց հետո մառախուղը որ ցույց տվեցի, անկեղծ ասած անցել է 2 օր ու ոչ մի կերպ չէի կարողանում նկարեի, այնց զբաղվածության պատճառով։ Դուրս ենք եկել, ուր ենք դուրս եկել, մի քանի փաստաթղթային հարցերով դուրս ենք եկել ու հիմա գնում ենք խանութ կամ խանութներ։ Դե, բնականաբար, դուք էլ մեզ հետ միասին եք գալիս։ Մեզ մոտ եղանակը մռայլ է, նորից անպամած է, խոստանում են այս մի քանի օրը անձրևներ, բայց տաք է, քամի այսօր, բայց տաք է, տաք քամի է արդեն։ Զգացվում է գարնան շունչը, չնայած այստեղ գարունը գալիս է ամսի 21-22-ից, չէ՞։ Գարունը այդ ժամանակ ոնց է, մարտի 21-22-ից է փոխվում։ Հիմա եկել ենք առաջինը մսի խանութ ու բաց է մսի խանութը, ես էլ եմ միշտ մսի խանութում։ Թե չէ։ Ուզում ես, չէ։ Չես ուզում։ Չի։ Եկել ենք մսի խանութ, Տեսնեմ ինչ կա, չկա։ Գնա դե, տեսնի Գագոն ինչ կա, չկա, եթե ինչ-որ հարմար բան եղավ, կգնենք, եթե չէ, կգնանք ուրիշ սուպերմարկետներ արդեն կգնանք։ Հուսով եմ լավ եք, մենք նույնպես շատ լավ ենք։ Եղանակները արդեն, ինչպես ասեցի, գարնանային է, կիսագարնանային է։ Չնայած մի քանի օր առաջ, փետրվարի վերջին, ոչ թե գարնանային էր, այլ ամառային էր։ Դարձավ ամառային ու միանգամից փոխվեց գարնանային։ Արագ վերադարձավ ուրեմն կամ հերթը, կամ միշտ չկա նորմալ։ Ոչինչ, տապ չի։ Հա, ինչ էր։ Այն լավ էր, միսը տեղում էր։ Ահա։ Հա, շատ մարդ կար։ Հա, հերթ էր։ Ասեցի, կամ հերթ էր, կամ միշտ չկար։ Ոչինչ, հետո կգանք։ Գնանք խանութներով, հետո կգանք։ Ես փակում եմ, ժամ 5-ին է բացում եկել։ Հա։ Դե, եթե չուզեցանք այդքան հերթ կանգնենք, ուրեմն պետք է գնանք։ Հիմա գնում ենք, ուր ենք գնում։ Մերկադոնա։ Ուր գնանք, չգնանք, դե բնականաբար Մերկադոնան գնում ենք, որովհետև, չգիտեմ, ամենաերևի հարմար խանութներից է այստեղ։ Իսպանիայում բնակվողները դա իհարկե կհաստատեն, որ որտեղից գնումներ կատարենք, չկատարենք, Մերկադոնայից պարտադիր է գնումները։ Այս քանի օրվա ընթացքում նորություն, չէ, նորություն չունենք, ունենք, ոչ չունենք։ Ես ստացել եմ իմ մարտի 8-յան նվերը, սիրելիներս, արդեն, ու գնում եմ։ Ուր եմ գնում։ Գնում եմ առանց իմ ամուսնու։ Ես որ անգամ խանութ հազարից մեկ որ գնամ առանց իմ ամուսնու, Բարսելոնա էլ գնում եմ, եթե ինքը աշխատանքի է, ես մենակով եմ գնում, բնականաբար, բայց գնում եմ հեռու առանց իրա։ Ուր եմ գնում, Գագիկ։ Հիմա ջան, ոնց որ մեծ աղջիկ ես, քեզ վստահում ենք, մենակ թողում ենք։ Գնում եմ, Գագոն աշխատանքի ա չի կարող, ես պատահականորեն նվեր ստացա 3 օրով, չէ՞։ 2 օր, 3 ցերեկ, 2 գիշեր գնում եմ Մադրիդ, մայրաքաղաք։ Չեմ եղել ես Մադրիդում անկեղծ, հուսով եմ եղանակը լավը կլինի Մադրիդը, ինձ մեծ սրտով արև եղանակով կդիմավորի Մադրիդը, գոնե անձրև չլինի, հուսով եմ, դա չգիտեմ, որովհետև նա հիմա ես արդեն Մադրիդի եղանակն էլ եմ նայում մերի հետ միասին ու գրված է, որ անձրևներ։ Հուսով եմ անձրև չի գալու, լավ եղանակ ա լինելու, գոնե հա անպամած լինի, բայց անձրև չգա, համաձայն եմ այդ եղանակին։ Ամսի 8-ին գնում եմ, 10-ին հետ եմ վերադառնում, 2 օր, 8, 9, 10, 10-ի երեկոն եմ ետ վերադառնում, հա գրեթե 3 օր։ Անցկացնելու եմ Մադրիդում, հուսով եմ լավ եմ անցկացնելու, ձեզ հետ էլ միասի, ձեզ հետ կիսվելու եմ, ինչքան հնարավոր է կկիսվեմ սիրելիներս, քանի որ ես մոնտաժը անում եմ նոթբուքով ու չեմ պատրաստվում նոթբուքը տանել հետս անկեղծ։ Եթե հեռախոսով նկարեցի, հեռախոսով մոնտաժ կանեմ, կգցեմ։ Եթե չէ, մի 2 օրից կտեսնեք, բայց կարող եք իմ Instagram-յան էջին միանալ, որը կա այդտեղ, որ նկարագրության բաժնում կթողնեմ նաև, երևի առաջին կադրերը կընկնեն, կգցեմ Instagram-ում։ Ու շորտսի նման կկիսվեմ, մինչև ամբողջական տեսանյութեր լինեն։ Արդեն նայում եմ Մադրիդի գեղեցիկ վայրերը, որտեղ գեղեցիկ վայրեր կան, որ կարելի է գնալ, տեսնել։ Ճիշտ ասած, ժամանակը քիչ է, դե բնականաբար քաղաքը, երկիրը տեսնելու համար 2-3 օրը քիչ է։ Չնայած որ ամսի 8-ին գնում եմ, մինչև ցերեկն եմ լինում, մինչև հյուրանոցում տեղավորվեմ, արդեն ամսի 8-ը, ոնց որ լիարժեք մի օրը որ լինում է ինձ նայելու համար, դա ամսի 9-ն է։ Բայց անգամ չգիտեմ հյուրանոցը ինչ տիպի է, մենակ գիտեմ, որ իմ համար կարևոր չէր հյուրանոցը, լավը կլինի, վատը կլինի, դե բնականաբար մաքուր լինի, դա կարևոր է, որովհետև հյուրանոցում չեմ պատրաստվում մնալ, շատ քիչ ժամանակ անցկացնել, կարելի ասել մինչև միայն գիշերը։ Կարևորը, որ ոնց կարդում եմ, հյուրանոցը լավ տեղ է, ինչ որ Պրադո փողոցի վրա է, չգիտեմ, Մադրիդում բնակվողները կիմանան, եւ երկաթուղային կայարանից շատ մոտիկ է։ Կողքը, հա, Պրադո թանգարանն է, ինչ որ պարկ, այգի կա գեղեցիկ, դա հյուրանոցում բնակվողների օձիվներից եմ տարբերել, կարդացել, օձիվներն եմ կարդացել, մեկնաբանություններն եմ, մեկնաբանություն, օձիվները, Բաժանորդներին ասա, մեքենա են վարում, քիչ ուշադրություն է, Գագոն ներողություն ա խնդրում, որ շատ չի մասնակցում խոսակցությանը, որովհետև մեքենա է վարում։ Մի խոսքով ամսի 8, 9, 10-ը անցկացնելու եմ Մադրիդում, հուսով եմ լավ եմ անցկացնելու։ Ես չեմ եղել, Գագոն եղել է, չէ՞, եղել ես Մադրիդում։ Շատ մեծ, Հա։ շատ սիրուն քաղաք է։ Ահա, Մադրիդում եղել է, ես չեմ եղել։ Այն որ նկատում ես, այս մայրաքաղաքային շունչը կա էդի։ Մի խոսքով, երևի հետագա վլոգները, չգիտեմ, 1-2 վլոգ էստեղից կլինի ու մնացածը արդեն կլինեն մադրիդյան վլոգներ։ Ու մինչև մենք խոսում էինք, հասանք իհարկե Դեպքի վայր։ Դեպքի վայր, Մերկադոնա։ Բայց զարմանալիորեն ստե մարդ չկա։ Չնայած շաբաթվա մեջ է, այսօր չորեքշաբթի է։ Այս ինչ ավտո է։ Հնաոճ։ Դու պատրաստ ես գնումներին։ Գնացինք։ Հիմա գտնվում ենք օդանավակայանում։ Օ, երնեք չէր։ Նորից Հայաստան ենք ուզում գնանք։ Մերկադոնա տերմինալում։ Մերկադոնա տերմինալում։ Երնեք օդանավակայանում լինեինք։ Գնացինք։ Հապ, Հավ վերցնենք, մի հատ էլ հավի կրծքամիս վերցրու էլ եմ։ Չնայած չէ, մի վերցրու ունեմ մի հատ։ Մի հատ ունեմ, ոնց որ տունը։ Հա, ոչ, տունը։ Հա, ահա։ Ես ոնց որ ցուցակ էի բերել, հա։ Գնացինք մյուս բաժինը։ Չէ, դրանից չեկաք։ Հա, կամ դրանից վերցրու։ Էս ավելի լավ է։ Այդի հա մեծն է ավելի։ Ահա, ձու վերցրեցինք, արի գնանք պանիր երշիկ, հա, երևի վերցնենք։ Ինչ լավ, որ այստեղ երաժշտություն չկա։ Շատ լավ է։ Այստեղ երշիկ։ Այս վերցնենք։ Մոցարելա։ Էսի տանելու համար, չէ՞, բաժանյալ։ Մի հատ էլ Ֆիլադելֆիա վերցնենք։ Այս է Ֆիլադելֆիա։ Չվերցնենք ստեղ ուրիշ։ Կարելի է բուրատա վերցնել։ Աղցանների հետ շատ լավ է։ Այստեղ այր վերցնենք։ Ահա, մի հատ բասմատի։ Կլոր բրինձ վերցրեցինք։ Հա։ Վերցրեցինք, մի հատ էլ արի, գիտես ինչ վերցնենք, պահածոյացված սիսեռ։ Այս է։ Բայց մարդ չկա խանութը, լավ է, էլի։ Հա։ Հանգիստ է, ամենակարևորը երաժշտություն չկա։ Հա, ես չեմ սիրում տենց։ Իմ համար նկարելու համար, որ երաժշտություն չկա, դա շատ լավ է։ Դե։ Այստեղ բանան ընտրենք մի փոքր։ Այսպես ոչ շատ դեղին։ Էսի ավելի լավ դա ոնց չէ, էսի։ Սա էլ բանան։ Դուք տոպրակ կբացես։ Էսի տնենք տոպրակի մեջ։ Վարունգ վերցրեցիր։ Արի լոլիկ էլ վերցնենք։ Տես մեկ էլ, որ եմ ուզում ես, որ բուրատա հետ սալատ սարքենք, այն միսակ մեծ օդ սիրում։ Տես թե չկա այդ, չէ, լավ չի։ Հա, պետք չի հիմա ուրեմն։ Սրանք են շատ համով պամիդոր, բայց դե Բայց իրանք լավ ուտում են չէր։ ասենց, մենք ինձ դուրս չի գալի, ես չեմ տանում։ Այ խամոնի վրա որ քսում էինք, այս տոմատի։ Հա, ահա, այս տոմատն է խամոնի վրա որ քսում են։ Լավ, գնացինք անցանք մյուս կողմը բանջարեղենի։ Թիրամիսու պետք է սարքեմ ելակով, ու ինձ ելակ էր պետք ու շատ վատն է։ Վաղը կգնանք, վաղը ես կգնամ միասին, ժողովուրդ ջան, առավոտյան կգնանք մեծ շուկա։ Շատ խորովածի բադրջաններ ունեն։ Հա, բայց որ տակ խորոված անելու հիմա։ Այս անձրևին։ Չնայած մեր մոտ դեռ անձրև չի գալիս, բայց խոստացել են։ Վաղը շուկայից ելակ կգնանք գնելու։ Այստեղից մի քանի տեսակ տոմատ պետք է առնեմ, մի հատ է դրանից։ Քեզ էլ է պետք։ Հա։ Մի հատ է փոքրը վերցրու, ուզում Չէ, ես, ես էլ ուզում եմ բան սարքեմ, սոս սարքեմ։ Վերցրու։ Ահա։ Հետո։ Ուրա, այս է, մեր հայկական տոմատին այնքան նման է։ Մեկ, երկու տոնը թող լինի։ Սա, հա, սա ես մի կերպ։ Սա շատ նման է մեր հայկական տոմատին։ Սա և Սա էլ է լավ է, էլի նույնն է։ բանով է, ձեթով է։ Ձեթը շատ Չեմ ուզում, շատ-շատ է։ Մեկ էլ սրանից կվերցնեմ, բայց էսի թափել է ինչ-որ մեկից։ Ասորում էսի չի։ Չէ, տակից կվերցնեմ, որտեղ այդ վերևը։ Ահա։ Եվ սրանից, հա, մեկ էլ գիտես որից եմ ուզում։ Մադրիդ եմ տանելու, հետո ասում ինչ ես անում այդքան տոմատը, մեկ էլ սա է շատ համով։ Լոլիկը իր հյութի մեջ, շատ համով է։ Ահա, հետս Մադրիդ եմ տանելու։ Հա։ Ոլոր կանաչ, քանի որ Կակոն աղցան ա ուզեմ մայրաքաղաքային։ Հենա վերևն ա կակ։ Գնալուցս առաջ կատարեմ խնդրանքը։ Հա, Եթե էդի սարքի, մնում է փախլավան։ Փախլավաներ զատիկին կակ։ Պլանավորած է բոլորը։ Ամեն ինչ պլանավորել եմ։ Գնացինք հաց։ Չէ, հաց մեզ պետք չի հիմա։ Ունենք հաց։ Ես վաղը կառնենք։ Կմնա կհնանա։ Ահա, այստեղից մեզ բան պետք չի։ Եկանք յոգուրտ։ Այդ Դանոնից վերցրու։ Դանոնը ավելի լավն էր։ Մածուն, հունական յոգուրտ։ Գնանք յոգուրտ էլ, հա, վերցնենք։ Տեսեք, կեֆիրի քանի տեսականի կա։ Կեֆիր, համերով կեֆիր։ Այս ինչ է, էսի նույնն էր, էսի նատուրալն է։ Սա սովորական կեֆիր։ Այստեղ ինչ-որ կոկոսի կեֆիր ա։ Ահա, տարբեր տեսակի կեֆիրներ կա այստեղ։ Գնացինք յոգուրտ վերցնենք։ Կիվին շատ վատն է, այսինքն մեր համար լավը չէր։ Շատ վատը չէր, բայց լավն էլ չէր։ Գիտես որը վերցնենք, արի, մի րոպե, մի հատ կողմնորոշվեմ։ Հա, այս հատապտուղներովը շատ լավն էր։ Սա լավն էր։ Սա, էսի տես նոր են բերել, երևի տանձի էլ կա, բայց չեմ վերցնի հաստատ։ Այստեղ կա լիմոնի, սա էլ չեմ ուզում, լույսերը գնաց։ Սառնարանի լույսերն էր։ Այստեղ անանասը, սա էլ լավն էր։ Անանասը հատապտուղներովը, մեկ էլ, որը որ լավ համը էլ չեն արտադրում։ Մարակուայով կար, չկա հիմա։ Չէ՞, չի երևում։ Չէ։ Այստեղ ամբողջը լիմոնը, կիվիը, տանձը։ Երևի մարակուայի տեղը տանձ է դրել։ Այստեղ էլ ինչ է այս էլ։ Էս էլ համով կլինի։ Ընկույզով ա, բայց չեմ ուզում։ Տեսես նրա նման ցորեն ընկույզը, թե մենակ ընկույզը։ Սերիալս, սերիալը, ինչ է սերիալը հայերեն։ Ընկույզու Հերկուլեսը։ Խոսքով այսքանն ա դա տեսականին։ Սրանք էլ են լավը լինում։ Շատ համով են։ Այսքանը յոգուրտներից լավ երեք առայժմ։ Այստեղ որոշեցինք աղցանի համար ֆետա վերցնենք։ Մասկարպոնե ունեմ մի հատ։ Հա։ Ահա։ Ֆետա, էլ մեզ ուրիշ բան պետք չի, որ նորից հետ չգանք։ Մոցարելլաս էս մի հատ ջրի մեջ ունեմ։ Չէ, երևի, չէ՞։ Վերջ։ Ժողովուրդ, մենք վերջացրեցինք մեր գնումները։ Հիմա դասավորենք ու տուն ենք գնում, Գագ։ Տուն ենք գնում արդեն։ Չէ։ Չէ։ Չէ, գնում ենք տուն, տուն ենք գնում ու գնանք տուն։ Ժողովուրդ, ես նորից վերադառնում եմ Մերկադոնա, մինչև Գագոն կդասավորի, բան եմ մոռացել առնեմ, տիրամիսուի համար, որ ժելեն որ սարքեմ, ուզում եմ սառեցված ելակ առնեմ, քանի որ չկար թարմ ելակ, Բայց վաղը հաստատ կգնանք շուկա, եթե անձրև չեղավ իհարկե առավոտյան, կգնանք շուկա ու թարմ հաստատ մեծ շուկան ա, այդտեղ չենք եղել միասին ու այդտեղից ելակ կառնեմ հաստատ, բայց համենայն դեպս ուզում եմ սառեցված էլ առնեմ, մարդ ես, եթե անձրև եկավ, գոնե լավ ունենամ։ Էլի լավ ա ստացվում սառեցվածով էլ։ Ուրեմն հակառակի նման մենակ ելակ չկար, չկա, բայց ելակ էլ ա լինում այստեղ, հապալասը, այստեղ խառն ա։ Լավ, այս խառնը ամեն դեպքում մի հատ վերցնեմ։ Այստեղ այսպես խառն ա, բայց մենակ ելակ էլ է լինում, այս ա, վերջացել ա։ Հակառակ։ Այն կողմերն էլ ելակ, բանան ա, կողմը մանգո ա, մեկ էլ չգիտեմ ինչ ա։ Լավ, տեսնեմ ինչ կա։ Այս մի հատը վերցնեմ ամեն դեպքում։ Չէ, մենք փաստորեն գնացինք, եկանք, այստեղ ելակ են բերել։ Հիմա տեսնեմ ինչ ա ու ինչքան արժե։ Կիլոն 7,60։ Ամեն դեպքում, քանի որ ես ուրբաթ օրն եմ սարքելու, վաղը կգնամ շուկա, կարող է ավելի լավը լինի, բայց մի հատ կվերցնեմ, եթե չէ, այստեղ հաստատ լինում ա։ Մի հատ այսպես կվերցնեմ, շատ մոշ ա, տեսեք, ժողովուրդ։ Էլ մի պարկ երևի կարտոֆիլ կվերցնեմ, հաստատ շուկայից չեմ կարող բերեմ, քանի որ ոտքով եմ լինելու։ Էլ այս կվերցնեմ։ Այսքան ուսայլակ չեմ վերցրել։ Արագ-արագ գնամ կասամ։ Վերջացրեցինք, գնետեսակ, նենց ժամանակ, ուրիշ ժամանակ սառեցված միայն ելակ լինում էր, միշտ լիքը։ Այս անգամ որ պետք էր չկար։ Ոչինչ, վաղը մեկը ինձ ուրբաթ օրվա, այսօր չորեքշաբթի ա մեզ մոտ օրը։ Ինձ ուրբաթ երեկոյան եմ սարքելու։ Վաղը կգնամ կամ եթե շուկայում այդ խվածկաբլիթները թաթախելու համար սառեցված է լավ է, կամ ժելեն պատրաստելու համար շատ լավ է։ Բայց ոչինչ, իսկ վրան ձևավորելու համար բնականաբար թարմն է լավը։ Ոչինչ, մեկ ուրիշ Մերկադոնա էլ կա, վաղը այդտեղ կգնամ, եթե շուկայում, չնայած շուկա գնալու եմ։ Խոսքով վաղը կգնեմ։ Հիմա կմտնենք էս կլա կնայենք։ Էս կլա։ Հա։ Դե ոչինչ, եթե չլինի էլ մյուս Մերկադոնայում հաստատ կլինի։ Նռան սոկ կա, նռան սոկ կա։ Թեկուզ։ Հա, փաստորեն տուն չեմ գնում, ժողովուրդ, էս կլատ եմ գնում։ Մամա ջան, դու մի բան ուզես, ես չանեմ։ Ոչ, ես չեմ ուզել։ Ես արդեն Դու մտածեցիր, որ ես ուզում եմ։ Հա։ Տեսնում եք, այ այդպես պետք է լինի։ Ամուսինը ձեր մտքերն է կարդամ։ Թող այսօրվա ճաշն եք սարքում, սալատն եք սարքում։ Ահա, տեսնում եք։ Ապրես, ապրես։ Խոսքով գնում ենք այլ խանութ։ Տեսնենք, եթե այնտեղ մենակ ելակ եղավ, կվերցնենք Ես իմ շեֆերին պիտի զանգեմ, ասեմ, ինձ հանգիստ մի տվեք, էլի։ Հանգիստ որ ես ավելի Երևի շատ եմ բողոքել ես, աշխատում։ որ շատ են Չէ, ես ժամեր հանգիստ տալիս։ որ ավելի շատ եմ աշխատում, քան թե որ գնում եմ աշխատանքի։ Ոյ, ժողովուրդ։ Ասեք, որ ցավոք սրտի գնումները մեր կյանքի մի մասն են։ Առանց դրա չենք կարող, իհարկե։ Եթե կարողանայինք, էլ Մամա ջան, ավելի լավ կլիներ, Թող մեր իհարկե։ բաժանորդները չթվա, որ ես էությամբ բողոքող եմ։ Բողոքող Չէ, ես։ ուղղակի մեր կյանքը պիտի շատ է։ Թվում է բոլորիս մոտ էլ դա է։ Ուզում ես ուտես, պիտի առնես էլ։ Նա, բնականաբար։ Այնպես չի որ Ցույց տամ հիմա մեզ մոտ, տեսեք ինչ եղանակ է, բայց տաք է շատ նույնիսկ, չէ, շոգ չէ, բայց տաք է։ Ինչ ամպեր են, հիմա ցույց տամ։ Այսպիսի ամպոտ երկինքը։ Ամպերա, քամի է։ Երևում է, չէ, որ քամի է։ Երեկվանից քամի է, ամբողջ գիշեր քամի է արել։ Գոնե ամպերը տանի։ Բայց ոնց որ ամպ բերեց, ոչ թե տարավ։ Խոսքով սա էլ մեր, տեսեք ոնց են ծածանվում։ Ու մի քանի օրը այսպիսի եղան, այսպես էլ որ լինի լավ է։ Եթե, օ, իսի սիրուն ծաղկեր ա, Տեսեք։ Խեղճ ծաղիկները թափվեց ծաղկած։ Մենք էլ եկանք, արդեն հասանք Էսկլադ։ Տեսնենք էստեղից ինչ ենք գնում, շատ բան չունենք էստեղից գնելու հաստատ։ Ինչ ենք գնում ու երևի արդեն իրոք գնանք տուն։ Տեղ չկա կանգնելու։ Ըստ Էսկլադը հիշում ես, որ նոր բացվել էր, մարդ չէր մտնում այդքան։ Բայց հիմա ինչքան մարդ կա։ Ոյ։ Պառկած ոստիկան, հենա դուրս է գալիս։ Բայց խե գրած ռեզերվատ։ Կա, տեղ չես կարա կանգնես։ Ինձ թվում է չես կարա տեղ կանգնես, կա, հա։ Չէ։ Ա, չէ, բանա, էս էր ուզում կանգնել։ Մենք հաղթեցինք։ Ոյ, բենզինը թանկացել է։ Տեղի համար կռիվ էր։ Թանկացել է, հա։ Հո։ Ինչքան է դառը թանկացել է։ Մի լիտրը դառել է 1,57 ցենտ։ 1,57։ Ինչքան էինք լցնում, ինչ ես վերջի անգամ 3 օր առաջ լցրել եմ, 1,30 քանիս էր։ Բենզինը թանկացավ։ 50 եվրոյի լցնում էր 36 լիտր 300 գրամ։ Ի ողջ 50 եվրոյի 50 լիտր լցնում էինք։ Ու եթե նայ, եթե դու ունես, էս, ես ունեմ, էս միշտ ստեղից եմ լցնում, հա, Այս է, էս լիցքա, բենզալցակայանից, բենզալցակայանի, հա, քարտը ունեմ, իմը դառնում է 1,57։ Իսկ եթե մարդ չունի, մոտենում է, որ լցնի, բենզինը դառել է 92-ը 1,62, դիզելը դառել է 1,60, 1,56, 1 համարյա 57 է։ Իսկ սուպեր բենզինը, եթե դու քարտ չունես, 1,70։ Հա, 1,60։ 1,70 եթե վերածենք դրամի, լավ, հաշվենք կոպիտ հաշվով 450, մոտ մի 800 դրամ է գալի լիտրը։ Հա, լավ թանկացրեցին։ Մի խոսքով բենզինն էլ թանկացավ։ Հա, իսկ հիշում ես, Էմմա ջան, 50 եվրոյի 50 լիտր լցնում էինք։ 70 կոպեկով էինք լցնում։ Հա, ճիշտ է, սկզբից։ Ինչքան լավ էր։ Մի քանի տարի առաջ 70 կոպեկով լցնում էինք։ Գնացինք։ Գնացինք։ Անցավ այդ օրերը։ Գնացինք, գնացինք, ժողովուրդ ջան։ Պետք է անհրաժեշտ է, պետք է լցնես, որ փչես։ Դե։ Ժողովուրդ, այստեղ արդեն պատրաստվում են Զատիկին, ու այսպես կոնֆետները կենդանիների տեսքով։ Օ, ամեն ինչը Զատիկին է արդեն վերաբերվում։ Կարելի է այլ խանութ էլ գնալ, նայել։ Էս էլ է սիրուն։ Ինչ արժե։ Գինը 4 եվրո։ Ոչ, սիրուն է։ Արդեն ամեն ինչը Զատիկ։ Ճուտիկները։ Ապրիլի 5-ին Զատիկն է, ժողովուրդ ջան։ Մնաց մեկ ամիս։ Ահա, այստեղ։ Շմանալինդը էժանացրել է 30 եվրո կիլոն։ Այստեղ էլ այսպիսի ձվիկ կոնֆետները կարելի է Լյուսիի համար առնել։ Գնամ Մադրիդ կամ հետո կառնեմ։ Մադրիդի գործերը վերջացնեմ, հետո անցնեմ Զատիկին հերթով։ Այստեղ տեսեք, սենց ամբողջ մի դարակաշար Զատիկին ա վերաբերվում, այս բոլորը կոնֆետները։ Ձվիկները, ահա։ Այստեղ էլ կա։ Այստեղ երաժշտություն կա, հուսով եմ ամեն ինչ նորմալ է անցնելու։ Ճուտիկը, ձվիկները։ Այստեղ է նույնի կլորն է, այնի ավելի սիրուն էր, բայց ասես սիրուն է։ Էս ինչ արժե, սա 3 եվրո արժե։ Միջալոտ այստեղ ձու չեն ներկում։ Այս էլ է սիրուն։ Սա ասես զամբյուղ է։ Հա, պետք է ցորեն գնենք, խոտաճացնենք։ Ահա։ Այստեղ էլ է ճուտիկները։ Տարբեր տեսակի, տարբեր ձևի կոնֆետներ։ Մեծ, փոքր։ Հա, այս ինչ, չգիտեմ, սա վերաբերվում է զատիկին թե չէ, բայց հետաքրքիր կոնֆետ ա, չէ, կոշիկ։ Հետո ճուտիկներից լավն են։ Ամենաուրախ ու պայծառ տոներից է։ Այստեղ բույսեր են, ծաղիկներ, այստեղ էլ են։ Ասեք, որ լավն է։ Չգիտեմ համը լավն է թե չէ, բայց տեսքը լավն է։ Այստեղ էլ։ Այս պիստաչիայով է, Դուբայի շոկոլադի նման է արված։ Ծառից ուզում առնես։ Այս ինչ է, նեկտարին թե դեղձ։ Նեկտարին է։ Էս է դեղձ։ Հա, ծաղկած է արդեն, տեսեք։ Էս ինչ է, շլոր։ Որտեղ ես աճացնելու։ Ժողովուրդ, էս արջուկին տեսեք։ Լավն է, չէ՞։ Ուղղակի դեմք չեն արել, աչքեր, քիթիկ, բերան։ Այս լավն է։ Այստեղ արդեն ամառվան են պատրաստվում ծովին, այս կողմի վրա։ Կակ ես էլ ա լավը։ Այսի բալկոնի համար, պատշգամբի համար շատ լավ աթոռներ են։ 60 եվրո հատը։ Ժողովուրդ, նուռ չկա։ Երևի սեզոնը չի, սեզոնային է նուռը։ Նարինջը միշտ լինում է։ Էս էլ խամոնները։ Արդեն չեմ ուզում խամոնին տեսնեմ։ Մինչև մյուս նոր տարի։ Գնացինք, ինչի համար որ եկել էինք, դատարկ ա, տեսեք։ Բավականին մեծ սուպերմարկետ է։ Մեծ։ Այստեղ ծովամթերք ա։ Որ մասում ա սառեցված է։ Այս կողմում էլ բան ակցիայով ապրանքներն ա։ Բայց թվում ա ոչ մի հետաքրքիր բան չկա։ Ինչը որ էժանացրել են։ Այստեղ պաղպաղակները։ Հես այս դիմացը կլինի կակ։ Այստեղ չկար միայն ելակ։ Ոչինչ, մեր մոտ կնայեմ, մեր կատոնան։ Չի լինի այստեղ։ Դե չի լինի, էլի խառը կառնեմ, ոչինչ, կամ թարմը շուկայից կառնեմ։ Կարիֆուրից կառնենք։ Մեկը երկու օր կա դեռ սարքերուն։ Այստեղ տորթեր են, որը դրված է սառցե խցիկում։ Մի հատ է պաղպաղակ վերցնենք։ Այստեղ լավն է լինում, Մերկադոնայինը հաճախ չի լինում։ Չէ, մի քանի վերցրու էլի։ Վանիլային։ Մենակ վանիլա է դի։ Հա։ Չէ։ Հա։ Հա, մենակ վանիլա։ Մեկ էլ իսի մենակ շոկոլադ չի։ Ատե շոկոլադ է։ Որոշեցինք սավոյարդը էլ վերցնենք, քանի եկել ենք այստեղ, քանի որ արդեն ամառը հատապտուղներով ես ամառային շատ եմ սարքում տիրամիսուներ։ Հա, այսի գրեչկայի հացը։ Գրեչկա չեն ծախում, բայց հացը կա։ Հետաքրքիր է։ Այս սրան գրեչկայի հացը։ Քանի որ ամառային տիրամիսու շատ եմ սարքում, թեթև, այսինքն թեթև է դա ավելի։ Հատապտուղներով, մորիով, ելակով, տարբեր կարելի է սարքել ու շատ համով ու թեթև է լինում։ Դրա համար, քանի այստեղ ենք եկել, մի հատ էլ էլի սավոյարդի, բայց այստեղ ոնց որ չկա, կարող է մյուս բաժինն է, կա։ Կարող է։ Գնացինք մյուս բաժինը։ Հիմա մի հատ էլ այստեղ ենք նայում։ Ու ոնց որ էլի չենք գտնում։ Չկա։ Դիմացը, բայց մենք էս իրադերեցինք։ Լավ, անցնենք մյուս կողմը։ Որ այստեղ չի, մյուս կողմն է։ Մենք դեմ հանդիպած գալիս ենք։ Այ գտանք, էդի չեմ ուզում գալ։ Չէ։ Էսի հենց Բոնպրեոյինն է, իրանցն է, բայց ես էդի չեմ ուզում։ Դե, էդի Ուրեմն էդի Կարիֆուրից։ Գնացինք։ Գնացինք։ Չկա։ Մանեկանք, մանեկանք, բայց չգտանք։ Գնա։ Հա, գնա։ Ասացի տեսնեմ լազանիայի ուրիշ շերտեր կա, թե չէ, բայց էլի սա էր ու այդքան չեմ հավանել, որ ասեմ շատ հավանեցի այս շերտերը, չէ։ Այդքան չեմ հավանել, բայց քանի որ սա է, չեմ գնի, ես տունը սրանից ունեմ։ Այստեղ էլ մակարոնների տեսականի է իտալական։ Բայց իմ ուզածը այստեղ չկա։ Սա էլ վատը չի լինում։ Լավն է սա։ Սա արդեն իսպանական է։ Ժողովուրդ ջան, մենք այս կլատից հետ դուրս եկանք ու որոշեցինք Կարիֆուրին չնեղացնենք, մտնենք Կարիֆուր էլ։ Կարիֆուր էլ մտնենք ու նոր գնանք տուն։ Հա, Lidl-ին։ Lidl-ին ենք այսօր։ Ոչ, Lidl-ը մի կերպ կդիմանա, որ այսօր չմտնենք Lidl։ Մտնենք Կարիֆուր, քանի որ ամենայն դեպս այդ Սավոյարդի թխվածքաբլիթներից մի հատ էլ գնեմ։ Ու տեսնեմ, եթե լազանիայի ուրիշ լիստեր լինի, կգնեմ։ Եթե չէ, իմը կա ու կա։ Խոսքով ասածս ինչ է, գնում ենք Կարիֆուր։ Մենք արդեն Կարիֆուրում ենք, արի մանդարին վերցնենք, էլի։ 1.89, ոնց որ վատ գին չի։ Բայց փափուկ ա ոնց որ, հա։ Չէ, լավն է։ Փափուկ չի, լավն է։ Տենց երևում է, բայց չէ։ Դե արդեն վերջն է մանդարինի։ Չէ, լավն է, փափուկ չի։ Այստեղ էլ են զատիկին արդեն պատրաստվում։ Այս սիրուն է, Ferrero-ի ձվիկն է։ Ինչքան է? 4 եվրո։ 4 եվրո։ Գնամ լավ Մադրիդ գամ։ Նոր անցնեմ զատիկի գործերին։ Այստեղ էլ Kinder-ը, չէ, բայց ձվիկ կարելի է առնել։ Այս կողմը տեսնենք ինչ կա։ Այստեղ էլ է 17 եվրո։ Մեջը հա երևի սա է։ Լինում է ավելի շատ երևի տղայի համար է։ Այստեղ էլ կա։ Այստեղ էլ կինդերինն է։ 12 եվրո արժե կինդերինը։ Սա աղջիկների համար է, Բարբի, սա տղաների համար է։ Երևի մեքենաներ ա լինում։ Այստեղից գիտեք ինչ եմ ուզում նաև գնել Կարիֆուրից, մոռացել եմ ես ինչի համար եմ եկել։ Պարմեջանո Ռեջանո, այստեղ ինը գնում եմ, լավն ա լինում, բայց ոնց որ չեմ տեսնում, հա։ Հիմա տեսնեմ էս մի կողմը նայեմ։ Գտա ոնց որ։ Ահա, այս սա շատ լավն ա լինում, սա ենք առնում ոնց որ Պարմեջանո Ռեջանո շատ լավն ա սա։ Այստեղ տարբեր կան։ Կակա էս էլ ենք է, մոռացա որ պետք է առնենք։ Չկար։ Դրանից ինք չէ՞ առնում ենք Հա։ Պարմեջանո Ռեջանո։ Ինչ։ Բան, ելակ չկար։ Ելակ չկա, դե չկա, չկա, ինչ ասեմ։ Որ չկա, չկա։ Ահա, այստեղ էլ պանիրների տեսականի լավ ա հիշեցի, հա, որ դրանից է պետք է գնենք։ Գնացինք։ Հիմա էլ այստեղ ենք մանգալիս մեր ուզածը Սավոյարտի թխվածքաբլիթները։ Չէ, այստեղ չի։ Չկա, չէ, ոնց որ բերեմ է չկա։ Չէ, հետևի շարքը կնայեմ։ Հետևի՞, այն հետևի շարքը։ Ջուր ունենք, չէ, առել ենք։ Հա։ Չէ, էդի չէ։ Այ դրանից Մի հատ եմ հերիք ա, ուզում։ թե մի հատ Հա, հա, էլ չէ, վերցնեմ։ հերիք ա, տունը ունեմ մի հատ էլ։ Դե համենայն դեպս թող լինի։ Գտանք։ Հիմա արի մի հատ էլ մակարոնը նայենք, լիստերը ու գնանք։ Ու իրոք Հետևի գնանք շարքը։ Հետևի շարքում։ Մենք արդեն տուն ենք վերադարձել, մասամբ տեսաք ինչ գնեցինք երեք խանութներից, բայց հիմա ամբողջական կկիսվեմ ձեզ հետ իմ գնումներով։ Առաջինը էսկլադի գնումների հետ կիսվեմ, որովհետև հալվող միայն սա են գնել, պաղ-պաղակ, սա դնեմ սառցախցիկ, հետո շարունակեմ։ Էսկլադը, ձեզ հետ էսկլադի գնումները կիսվեցի։ Հիմա, ինչպես ասեցի, մենք հիմնական գնումը կատարում ենք Մերկադոնայից, բայց այնպես չի, որ միայն Մերկադոնան ենք մտնում ու վերջ, չէ, չի ստացվում, որովհետև ամեն մի խանութից մի բան, ինչ-որ մի բան պետք է լինում։ Ու եւ Carrefour, եւ Lidl, եւ Էսկլադ, այ Aldi-ն կարելի ասել երևի տարին 2 կամ 3 անգամ ենք, շատ հազվադեպ ենք մտնում Aldi-ն։ Իսկ Մերկադոնան մեր հիմնական խանութն է, որ շատ-շատ-շատ գնումներ կատարում ենք այդտեղից։ Հիմա ինչ ենք գնել Մերկադոնայից։ Մերկադոնայից գնել ենք այսպիսի կտրատված բեկոն, ես եւ փլավներին եմ օգտագործում, իհարկե հեսա որ տաքերն ընկավ, էլ չեմ անելու սրանով։ Հիմա քանի մի փոքր սառնոտ է եղանակը, հաճելի է։ Սերուցքով, բեկոնով, պարմեզան պանիրով փլավ եմ պատրաստում, շատ համեղ է ստացվում այդ սոուսով, եւ կամ ձվածեղների հետ եմ օգտագործում։ Պետք է լիսը։ Այստեղ բուրատա պանիր ենք վերցրել, անկեղծ պլանավորել եմ մոտակա ժամանակները, ավել ճիշտ եւի Մադրիդ գնամ, ամեն ինչը Մադրիդից հետո եմ տվել ժողովուրդ։ Գնամ կամ իտալական խանութ կա այստեղ, կգնանք միանգամից իտալական խանութ։ Բուրատա պանիր եմ վերցրել։ Այստեղ ձուն, դա ձուն մշտական, իր պատվավոր տեղում միշտ գնումների մեջ լինում ա։ Ինչպես մոլիկն ա լինում գնումների մեջ։ Այստեղ ինչ ա։ Հա, այստեղ Ֆիլադելֆիա սերուցքային պանիր վերցրեցինք։ Այստեղ հավի կրծքամիս եւ ամբողջական հավ։ Հիմա սա հենց այսօր սա կպատրաստեմ, կհամեմ եմ ու կդնեմ ջեռոց։ Ահա, այս սառեցված հատապտուղը միայն ելակ միշտ լինում է։ Ինձ թվում է, չնայած ելակը նոր ա լինում, չգիտեմ, երևի սա հավանաբար անցած տարվանն ա, այս տարի դեռ չեն պատրաստել, հավանաբար վերջացել ա, սա մնացել ա, չգիտեմ, սա էր, այնտեղ բանան էր ելակի հետ, առաջին անգամ եմ անկեղծ տեսնում, չէի նկատել այսքան ժամանակ։ Հատապտուղներով էլ, խառը հատապտուղներով էլ համով կլինի շատ։ Ամառը ես շատ ձեռամիսու դրա այդպես եմ պատրաստում, և թեթև ա, և համեղ ա։ Սա էլ դնեմ սառցախցիկ, ժողովուրդ ջան, որովհետև սա էլ ա սառեցված։ Այստեղ ինչ էր։ Հա, այստեղ ելակ էր, բայց փոշմանեցի անկեղծ, որ մի հատ առա, որովհետև բավականին լավն էր։ Եթե վաղը գնալու եմ շուկա, եթե անձրև չեկավ, այդ շուկա չենք եղել միասին, և հագուստ եմ վաճառում, և ամեն ինչ։ Ծաղիկ, այ ծաղիկ էլ կարելի է նայել։ Եթե շուկայում լավը չեղավ, Մերկադոնա ճանապարհին Մերկադոնա կմտնեմ, կառնեմ, որովհետև շատ լավն էր տեսքը ու ինձ թվում է համն էլ ա համով դրանց։ Այստեղ այս մի ֆիգուրկը տեսեք, չափը։ Նայած, այնտեղ փոքր ելակները չկա, որ փոքր Հայաստանում լինում է համով։ Ահա, տեսեք։ Այսպես ոնց որ արհեստական աճացրած ելակներ լինեն, բոլորը մեծ է, բայց համով է, չգիտեմ։ Մերկադոնային համով է լինում, վատը չի։ Ահա, սա ելակ։ Այստեղ ինչ եմ գնել՝ մածուն Դանոնից։ Այստեղ հունական յոգուրտ։ Այստեղ թաց այսպիսի անձրոցիկներ են գնել։ Տոմատ, տոմատների տեսականի կարելի ասել։ Գագոնաս մեր հետը տանում ես մանրիկ, այդքան շատ ինչ ես առնում։ Շատ է պետք գալիս, ճիշտն ասած։ Այս տոմատը մեր հայկական տոմատին եմ նմանացնում։ Սա երկու տուփ, այնքան փոքրիկ ա սա։ Ահա, սա երկու տուփ, այս տոմատի։ Այստեղ տոմատս ընկավ։ Սա ինչ է, հա։ Սա էլ է, ոնց որ խփած լոլիկ լինի։ Սա էլ է, շատ լավն է։ Հարմար, շատ սոուսների համար շատ հարմար է։ Սա մի հատ էլ է եղել, երևի մյուս տոպրակի մեջ է։ Այստեղ Մերկադոնայի կարագ, շատ չեմ հավանում Մերկադոնայի կարագը, բայց այդտեղից առակ չգիտեի, որ ուրիշ խանութ ենք գնալու։ Այստեղ, ասեցի, չէ, ուզում եմ լազանիա պատրաստել, բեշամել, ճիշտն ասած, պատրաստին միանգամից գնեցի, ճիշտ է, մի անգամ պատրաստին նման էի գալիս, բաժանորդներից մեկը գրել էր՝ «Իմա ջան, չի չես պատրաստում»։ Հա, բայց այդքան ժամանակ չկար պատրաստելու, դրա համար հարմար է պատրաստին գնելը։ Գնայած պատրաստացի, համը ուրիշ է։ Այստեղ էս յոգուրտներից բավականին լավն է։ Այստեղ սերուցք եմ գնել, չէի հիշում, ունեի, չունեի, բայց մինչև մայիսի 26 ուժի մեջ է, պետք է կհաստատ, համենայն դեպս գնեցի, որովհետև ինձ պետք է լինելու կրեմի համար։ Այստեղ սիսեռ արդեն մարինացված, պատրաստ եփված, և ճաշերին է հարմար, և պասուստորմային էլ է այսպես գնել։ Շատ հարմար է ավելի, քան որ թրջում ես, եփում ես, և աղցանների համար մեջ է շատ հարմար, օգտակար է իհարկե։ Էլ ինչ են գնել այստեղից, այստեղից և սմբուկ։ Այսպես երկար սմբուկ, սիրուն, հազարից մեկ այստեղ կհանդիպենք։ Քանի հանդիպել էին, գնեցինք։ Այս մի տոպրակն էլ վերջ։ Այստեղ այսպիսի թղթե խոհանոցային անձեռոցիկ են գնել։ Այստեղ տոմատների շարունակությունն է, սա տոմատի մյուսն է, երկու հատ էին գնել։ Սա էլ է շատ համով, լոլիկը իր հյութի մեջ։ Շատ համով է, մի փոքր աղն է պակաս, աղը որ ավելացնում ես, շատ համով է լինում, էսի հիշեցնում է ինձ մամայիս փակած լոլիկները տո հյութի մեջ։ Դե բնականաբար մամայինը ուրիշ է, բայց սա էլ համով է։ Վատը չի։ Ահա, սա այստեղ քերված արդեն մոցարելա պանիր։ Այստեղ կանաչիներ, աղցանի համար, ռուկոլա և այսպես խառը կանաչի, արդեն լվացած պատրաստ։ Աղցանի համար, այստեղ ինչ ա, այստեղ երկու հատ էին գնել մյուսը, այստեղ երշիկ, այսպիսի տեսակի երշիկ, ինչ են գնել էլ, վարունգ, փափուկ չէր, նայում էի փափուկ ա, թե չէ, բայց չէ, այստեղ, որովհետև շատ հաճախակի անում է փափուկ ու լավը չի լինում, բայց չէ, ոնց որ լավն էր։ Այստեղ բանան, բանան եմ գնել, այստեղ ինչ եմ գնել, հա, կլոր բրինձ, այստեղ կլոր բրինձ և ալյուր, այսպիսի սպիրտի անձեռոցիկ, շատ հարմար է, միշտ պայուսակիս մեջ ունենում եմ սա, շատ հարմար բան է, մանավանդ ճանապարհ գնալու համար շատ լավ է սա։ Այստեղ ոլոր եմ գնել, աղցան պետք է պատրաստեմ մայրաքաղաքային, ասեցի չէ։ Ես ինչ եմ գնել, հա, և բասմատի տեսակի բրինձ։ Ես միշտ, չգիտեմ, փլավների համար բասմատին եմ օգտագործում, սա ինձ դուր գալիս։ Ժասմինը այդքան չեմ օգտագործում, հիմնականում բասմատի։ Այսքան համ մի պարկ էլ 5 կիլոնոց կարտոֆիլ։ Կարծես թե այսքանն էր Մերկադոնայի գնումները։ Հիմա սա հավաքեմ, դժվար գործը անեմ, դժվար գործը հավաքելն է, դասավորելը։ Անեմ ու Կարիֆուրին է ձեզ ցուցադրեմ։ Ժողովուրդ ջան, մնաց Կարիֆուրի գնումները։ Կարիֆուրում մի հատ էլ է, սա լավն է, վատը չի, հաջող է, մի հատ էլ համենայն դեպս գնեցի ես Սավոյարդի թխվածքաբրիթներից։ Այստեղ ինչ են գնել, այստեղ կաթնաշոր, երկու հատը, երկրորդը կես գին էր, սա գնեցինք, սա ակցիայով էր։ Այստեղ աղցանների համար պանիր։ Պարմեջանո ռեջանո, լազանիայի համար պետք կլինի, դա եմ գնել, սա լավն է, վատը չի։ Իհարկե, մանդարին և Գագոն տեսավ երևի նուռ, նռան հյութ չկա, նուռ ա գնել Կարիֆուրից, նուռ գնեցինք։ Այսքանը, այսքանն էին մեր ամբողջ գնումները։ Սիրելիներս, այսքանն էին մեր ամբողջ գնումները, հուսով եմ ձեզ դուր եկավ։ Այսօր էլ այսպիսի վլոգ ստացվեց, գնումների վլոգ երևի։ Ու ես ինչպես միշտ ձեզ ասում եմ, մնացեք բարյավ ու խաղաղ, կհանդիպենք հաջորդ վլոգում, սիրելիներս, սիրում եմ ձեզ ու պաչիկներ եմ ուղարկում բոլորիդ։